սովորող մասնագետներին այս գիտելիքը առանձին ուսուցանենք։ Մի կարճ հարց էլ, եթե կարելի է, ու վերջ։ Բերքառատի դպրոցի ուսուցչուհին լրատվամիջոցների հետ զրույցում ասաց, որ դասերը կիսատ ենք թողել, եկել ենք քարոզարշավին, որ մեր արևին տեսնենք։ Այդ ուսուցչուհին պատժվել է, որևէ պատիժ նրա համար սահմանվել է, թե չէ։ Դուք խոսում եք Արագածոտնի մարզում տեղի ունեցած միջադեպի մասով, որով մենք թե հայտարարություն տարածեցինք, թե այնուհետև նաև տեղեկացրել ենք արդյունքների մասին, այդ թվում լրատվամիջոցներին։ Եղել է առանձին քննություն, եղել է կարգապահական տույժեր, բացի այդ բոլոր այն դրվագներով, դուք մեկ դեպքն եք նշում, ես պետք է նշեմ, որ ընթացքում ստացված բոլոր ահազանգները, որոնք վերաբերել են տարբեր քաղաքական ուժերի, ըստ անհրաժեշտության նաև իրավապահ մարմիններին են տրամադրվել հետագա գործընթացի և անհրաժեշտ որակման համար։ Պահին որևէ ուսուցիչ ազատված չէ դրա համար։ Ուսուցչի ազատումը նախարարության տիրույթում չի, ուսուցչի գործատուն դպրոցն է, դպրոցը մարզպետարանի ենթակայությամբ է։ Կարծում եմ կարող եք դիմել համապատասխան մարմնին կոնկրետ տույժը իմանալու ուսուցչի հետ կապված, ինչ վերաբերում է տնօրենների հետ կապված աշխատանքին, մենք այդ մասին արդեն խոսել ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։